Հայո, ես Շուշանեմ եւ դուք գտնվում եք ԵՍՄ Մեդիան ալիքում։ Վիդեոյի իդեա գտանք, կադր լույս դնել սովորեցինք, լավ ձայն ստացանք, մնաց այդ ամենը միացնել իրար մոնտաժի միջոցով։ Բայց ինչպես ասում էր Սերգեյ Էյզենշտեյնը, չխառնել Էյնշտեյնի հետ, Էյզենշտեյնը ռեժիսորը։ Մոնտաժը սկսվում է նկարահանման ժամանակ։ Դրա համար լավ մոնտաժված վիդեո ստանալու համար հարկավոր է նախորոք միջև նկարահանումը արդեն իսկ պատկերացում ունենալ մոտավոր, ինչ եք ուզում ստանալ, հատուկ էֆեկտներով թե ոչ, միգուցե ինչ-որ ոչ եք ուզում ավելացնել եւ այլն։ Եթե հիշում եք մեր վիդեո կուրսի առաջին դասերում Հայկն ու Վեգան պատմում էին թեմա գտնելու եւ պատմությունը պլանավորելու մասին։ Այ պլանավորելիս հստակ հասկացեք, թե ինչ պատմություն եք ունենալու։ Լավ կլինի իմանաք, թե ինչով եք սկսելու եւ ավարտելու վիդեոն, որպեսզի ամբողջը ճիշտ նկարեք նախապես։ Եվ այդ ամենը հաշվի առնելով նկարահանումից հետո անցնում ենք մոնտաժի։ Եթե դուք ուզում եք ստանալ թույն դինամիկ, սիրուն, հավես ու գրագետ վիդեո, ապա դուք ճիշտ տեղում եք, պատրաստեք ձեր մոնտաժային ծրագրերը, սկսում ենք։ Մինչև մոնտաժային ծրագրի մեջ խորանալը մոնտաժի մի քանի սկզբունքներ քննարկենք։ Դե բնականաբար կադրերի ճիշտ հաջորդականության շնորհիվ մենք ստանում ենք 1 ամբողջական պատմություն։ Եթե նկարում եք վիդեո, որտեղ ուղղակի նստած եք տեսախցիկի առջև եւ խոսում եք, այդտեղ մոնտաժային հաջորդականությունը կարող է լինել տարբեր ռակուրսներով։ Օրինակ օգտագործել ընդհանուր պլան, ցույց տալով միջավայրը կամ խոշոր պլան ավելի մոտիկից, որը կընդգծի ձեր միմիկաները եւ խոսքը։ Կամ եթե խոսում եք օրինակ հագուստից, կարող եք ավելացնել դետալային կադրեր։ Կա եւս մեկ կարևոր կանոն՝ պահել պատմության տրամաբանությունը մոնտաժի ժամանակ։ Այսինքն ոնց գնում այս սկզբանը նկարահանված պատմությունը, դա չխառնել, օրինակ վերջը բերել առաջ, կեսը դնել սկզբում, սկիզբը գնա վերջ, ուտանց շիլաշփոթ։ Դե բայց բոլոր դասական կանոնները կարելի է կոտրել, եթե գիտեք ոնց եւ ինչու, բայց կոտրելուց առաջ պետքա դրանք իմանալ։ Անցանք պրակտիկ գործողություններին։ Ես բացատրելու եմ Adobe Premiere ծրագրով, բայց հիշեք, որ սկզբունքները նույնն են բոլոր մոնտաժային ծրագրերի համար։ Նախ պետքա բացել Premiere Pro ծրագիրը։ Բացում ենք ծրագիրը, բացում նոր պրոյեկտ։ Սովորաբար եղած կարգավորումները լինում են ճիշտ եւ բան փոխել պետք չէ։ Ընտրում ենք անուն, համակարգչի մեջ տեղը եւ հաստատում։ Բացվում է մեր հիմնական աշխատավայրը՝ մի շարք անհասկանալի պատուհաններով։ Միանգստացեք, ես էլ եղածի քեսի քեսը, չգիտեմ ինչ եմ ասում, բայց այդ ինչ չի խնդրում լավ ու գրագետ մոնտաժանել։ Այս հատվածում մենք պետք է ավելացնենք այն բոլոր ֆայլերը, վիդեոները, որոնք օգտագործելու ենք մոնտաժելուց։ Գտնում ենք այս papկայի նշանը, ստեղծում նորը եւ անվանում այն videos կամ վիդեոներ։ Հիշեք, ձեր մոնտաժելու process-ը կլինի մի քանի անգամ ավելի հեշտ, եթե ամեն ինչ լինի համակարգված, կոկիկ եւ իմանաք որը որտեղ է։ Վերցնում ենք այն վիդեոները, որոնք պետք է մոնտաժենք եւ ավելացնում մեր նորաստեղծ videos papկայում։ Իմիջայս, եթե դուք ունեք այդ ծրագիրը, կարող եք ինձ հետ զուգահեռ անել, դա կօգնի ավելի արագ սովորել։ Ուրեմն, մկնիկով վերցնում ենք վիդեո ֆայլը եւ տանում իրան այստեղ, մեր timeline, այն դաշտը, որտեղ վիդեոն կտրելու ենք, մշակելու ենք։ Հիմա կարող ենք վիդեոն տանել աջ ու ձախ։ Ահա այսպես, վերջից կամ սկզբից կրճատել։ Գործիքների հատվածից վերցնում ենք այս փոքրիկ ածելին եւ կտրում վիդեոն, որտեղից որ ցանկանում ենք։ Ավելացնում ենք հաջորդ վիդեոն, դնում իրար կողք։ Անելով արդեն իսկ սովորածը, ճիշտ տեղից կտրում եւ կպցնում իրար։ Կտրում, կպցնում, կտրում, կպցնում, շատ տարածված արտահայտություն մոնտաժելուց։ Իսկ հիմա եկեք ավելացնենք երաժշտություն։ Videos papկայից գնում ենք հետ եւ ստեղծում նորը՝ audio անունով։ Հենց այստեղ էլ ավելացնում ենք երաժշտությունը։ Այժմ վերցնում ենք այն եւ տանում մեր timeline։ Տեսեք, ծրագրի հիմնական աշխատելու տեղը բաժանված է երկու մասի։ Վերևում n-ը, ինչ կապված է վիդեոյի հետ, վիզուալի հետ։ Իսկ ներքևում n-ը, ինչ կապված է ձայնի հետ։ Երգ, խոսք, վիդեոյի ձայն, ձայնային էֆեկտներ եւ այլն։ Հիմա այս դեպքում մենք ունենք թե երաժշտություն, թե վիդեոյի ձայն։ Իսկ եթե ցանկանում ենք թողնել միայն երաժշտությունը, պետք է առանձնացնենք ձայնը վիդեոյից եւ ջնջենք այն։ Դա անում ենք այսպես. աճ click video file-ի վրա եւ գտնում ենք unlink-ը։ Հրաշք, առանձնացեցինք ձայնը վիդեոյից։ Սեղմում ենք ձայնի վրա եւ ջնջում։ Ահագին բան սովորեցինք իրականում, այսքանը կարող եք փորձել նորից ու նորից մի քանի անգամ։ Իսկ եթե արդեն լավ աստացում ու գոհ եք ձեր մոնտաժած վիդեոներից, ապա հղումները թողեք մեկնաբանություններում, որ մենք էլ տեսնենք։ Այս մոնտաժի բավականին պարզ մակարդակներ տարական գիտելիքներով, բայց այսքան էլ հերիք հասարակ վիդեո բլոգ ստանալու համար։ Իսկ եթե ուզում եք մի փոքր ավելի շատ համեմել ձեր վիդեոն մոնտաժի միջոցով, ապա նայեք մեր հաջորդ վիդեոդասը, որտեղ մի քիչ ավելի շատ կխորանանք մոնտաժի մեջ։ Իսկ մինչ այդ բաժանորդագրվեք ալիքին, այսքան լավ ինֆո ենք տալիս, արդյոք արժե ինչի։ Bye!